մենք ունենալու ենք արդեն փոփոխություն, որտեղ ակնհայտ է, ուղղակի ակնհայտ է, որ պետությունը ամբողջովին, այսպես ասեմ, ճակ է տալիս կարերից եւ որևէ ձեւով այլևս հնարավոր չէ պահել այն կառավարման համակարգը, որ միջև հիմա եղել, որտեղ այն ռեսուրսազրկել է ամբողջովին եւ ինքն էլ է ռեսուրսազրկվել։ Նրա համար երանդ է մեզ տալիս, մեզ կամք է տալիս, հույս է տալիս, որ մենք ունենք այսպիսի քաղաքացիներ իմ միջալոց որպես հին միտինգավոր կամ հին միտինգ կազմակերպող առաջի անգամ էր, որ ես այսպիսի հասարակություն տեսա։ Եթե ուշադրություն դարձնեք դեմքերին, այստեղ մենք կտեսնենք հենց մեր հասարակության այն որոշում կայացնող հիմնական զանգվածին, այսինքն 25-ից մինչև 45-50 տարեկաններ են այստեղ հիմնականում, ոչ թե ասենք շատ ավելի տարիքով անդամներ, որոնք կան իհարկե, կամ շատ ավելի երիտասարդներ, 17-18 տարեկան կամ մինչև 20, այլ հենց բարձ բուն իմաստով այդ ամենահիմնական կոլիզը, որ որոշումներ է կայացնում եւ դեմքերին, որ նայում ես, այսպես ամբողջովին խաղաղություն է, խաղաղություն է եւ պայքարի կամք է։ Ուստի նմանատիպ քաղաքացի ունենալով մենք ուղղակի իրավունք ունենք անհաջողության մատնվել եւ ուզենք թե չուզենք պայքարը պետք է շարունակենք։ Այս հասարակությունը, որ այսպես աջակցում է մեր պայքարին, ուղղակի մեզ այլ տեղ չի թողնում, քան առաջ գնալ։ Պարոն Ազգերյան, նշում եք, որ տեսանյութերը հա մեր լուսանկարները ապացույց են, թե ովքեր են կատարել անօրինություններ, սակայն փաստաբանները պնդում են, որ անեղ մարդիկ գտնվում են կալանքի տակ։ Բնականաբար։ Այս դեպքում սա որպես ապացույց իրավաբան մարմինները կարծես չեն դիտարկում։ Կարծում եմ իրավիճակը շատ պարզ է, մենք առաջի անգամ չէ, որ նմանատիպ իրավիճակ ունենք, մեր մոտ իրավաբան մարմինները ցավոք սրտի դերևս իշխանությունների կամ արտահայտությունը իրականացնող օրգաններ են, կառույցներ են, բայց գալու է այն օրը, երբ դատարանները իսկապես Հայաստանում անկախ են լինելու, գալու է Հայաստանում այն օրը, որ ոստիկանը ոչ թե լինելու է իշխանավորի ծառան, այլ լինելու է ժողովրդի ծառան բարեկամը, եւ գալու է այն օրը, որ հատուկ ծառայությունները, ինչպես նաեւ դատախազությունը իրենց ֆունկցիաների մեջ են գտնվելու, ոչ թե քաղաքական գործիչներին են հետապնդելու, բախնալսելու, այլ բացառապես այն անձանց, ովքեր պետությանը վտանգ են ներկայացնում, ոչ թե իշխանությունների։ Դրա համար մենք ունենք քաղբանտարկյալներ, դա նորություն չէ, մենք սասնածառերի գործողություններից առաջ են ունենք այդ քաղբանտարկյալները, չենք մոռանում Շանթի ընկերներին, Վալոդիա Վետիսյանին, դրա համար ցանկացած պարագայում հիշելով այդ ամենը ակնհայտ է, որ իրավապահ մարմինները ոչ թե իրավունքի գերակայության գործառույթ են իրականացրել, այլ գործադիր իշխանության նախագահականի հրամայականի գործառույթ են գերակայության գործառույթ են իրականացրել։ Ուղղակի ասենք մի պարզ օրինակի անձնական օրինակի վրա բերեմ, ես ըստ էության կալանավորվել եմ այն պարագայում, երբ որ ես տնից եմ եկել, ես ազատության մեջ եմ եղել, որտեղ ձերբակալությունից հետո, երբ որ դատական ընդհանում էր, 10:30-ից սկսած ես այլևս ազատության մեջ եմ, ընդ որում երբ դատարանը գնաց վճիռը կայացնելու, դատարանը չհրապարակեց, թե երբ է այդ վճիռը հրապարակելու, ես շատ հանգիստ իրավական տեսանկյունից կարող էի գնալ տուն, սպասեի մինչև դատարանից կար գրություն, թե երբ են վճիռը հրապարակելու եւ այդ պահին նոր գայ, բայց քանի որ պրակտիկորեն գիտեի, որ 3 ժամ հետո է լինելու վճիռը, ես գնացի տուն, պատրաստվեցի կալանքին, համապատասխան իրեր, գիրք եւ այլն տան անդամներին, հարազատներին ստեցյուն ասել եւ եկել եմ իմ ձեռքով կալանավորվել եմ, այսինքն ակնհայտ է, անձը, որը որևէ այսպես ասեմ գործողություն չի իրականացնում քնությունից հուսափելու, նրան կալանավորում ես որի չանես, եւ մեր կալանքից ազատում էլ ակնհայտ է, որ տեղի ունեցավ միջազգային գործընկերների ակտիվ աշխատանքի շնորհիվ, ինչի համար շատ շնորհակալ եմ, եւ ոչ թե իշխանությունների բարի կամքներ։
Դրա համար ակնհայտ է, որ մենք այստեղ խնդիր ունենք, իրավունքի հետ կապված խնդիր ունենք։ Տեսեք, հրապարակային դատախազը, գլխավոր դատախազը հայտարարեց, եւ նաեւ ԱԱՀ-ը հայտարարություն եղավ, որ եթե զենքերը վայրդրվեն, մեղմացուցիչ մոտեցում է լինելու, բայց մինչեւ հիմա իրենք կալանքի տակ են, երկարացվեց կալանքը որոշների երկու ամիս ընդառանալուց հետո։ Դրա համար մտածել, որ մենք ունենք իրավական գործընթաց, այնպես չէ։ Մենք ունենք քաղաքական բարձ բուն իմաստով գործընթաց, որը գնում է դեպի ապօրինի որոշումների կյանքի կոչման։ Բայց հույս ունեմ, որ մենք երկրի ընթացքը կփոխենք, եւ օրինականություն այնուամենայնիվ Հայաստանում կլինի, եւ օրինականության շրջանակում կլինեն այս այդ բոլոր իրավական գործընթացները։ Որ հրադադարի մասին է խոսքը։ Հասկացա, լավ, հասկացա։ Հանդարտությունը կարծեք թե ըստ ինձ մակերեսային է, որովհետև խորքային արմով process-ները շարունակում են, եւ այդ process-ների շրջանակում է նաեւ վարչապետափոխությունը, կառավարության փոփոխությունը եւս դրա շրջանակում է։ Ես կարծում եմ այդ process-ները շարունակվելու են, եւ այդ process-ները ուզենք թե չուզենք բերելու են փոփոխության։ Ընդհանրապես սա առաջի process-ը չի, եւ որևէ process ուղարկի հենց այնպես չի առաջանում։ Բոլոր նախորդ process-ները հիմք են հանդիսացել հաջորդ process-ների համար։ Դրա համար այս process-ը եւս կարծում եմ հիմք կհանդիսանա հետագայում իսկապես արդեն փոփոխություն իրականացնելու համար, որտեղ ըստ էության առաջի անգամ կարելի ասել, որ մենք հասարակական գործնեության շնորհիվ հասանք այն շեմին, որ հնարավոր է իշխանապետություն իրականացնել։ Դրա համար հույս ունեմ, որ հետագայում եւս այս process-ը հիմք հանդիսանալով մենք այդ փոփոխություններին կգնանք։ Տեսեք, 2013 թվականի նախագահական ընտրություններում Ռաֆի Հովանեսյանը ակնհայտորեն հաղթեց, բայց քանի որ մենք չունեցանք ժողովրդական այսպիսի զանգված, որը պատրաստ էր պայքարելու իր ձայների համար, եւ ըստ էության, որը նաեւ ասում էր Սերժ Սարգսյանը, Ռաֆի Հովանեսյանին ասում էր, չէ, 30,000 մարդ ցույց տուր, նստեմ հետդ բանակցության։ Չունեցանք, դրա արդյունքում ակնհայտ դարձավ, որ փոփոխությունը չեղա։ Բայց նաեւ 13 թվականը հիմք հանդիսացա, որ այսպիսի բողոքի ալիք նաև բարձանա։ Ակնհայտ է, որ դա սասնածրերը խթանեցին, բայց սասնածրերի գործողությունը չէր լինի, եթե 13 թվականին իշխանությունները չգնային միջև կեղծելու ճանապարհով, երկխոսության այն ձեռքը, որ մեկնել էր Ռաֆի Հովանեսյանը, բռնեին եւ այդ ուղով ընթանային։ Ակնհայտ էր, որ մենք խնդիրներ այդքան բազմապիսի սոցիալ-տնտեսական չենք ունենա, մեր քաղաքացիները այդպիսի սոցիալական տնտեսական խնդիրների առջև չեն կանգնի, եթե 13 թվականին այսպես ակտիվ մասնակցեին, եւ Հայաստանում իրական փոփոխություններ լինելով մենք ոչ թե մտնենք Եվրասիական տնտեսական միություն, այլ Եվրոպայի հետ ազատ առևտրի պայմանագիր ստորագրենք, որը հնարավորություն կտար մոտ 5 միլիարդ դոլարի ներդրում 5 տարվա մեջ իրականացնենք, ազատ շուկա մեզապահովեն շատ արտոնյալ պայմաններով, եւ ակնհայտ է, որ նախորդ process-ի մեր բաց մասնակցությունը հետագայում մեր բոլորի վրա ազդում է։ Դրա համար սա դրական եմ գնահատում, եւ հույս ունեմ, որ անպայման հաջորդ process-ի ընթացքում այս նկարի կարիքը չի զգացվի, որտեղ քաղաքացին ըստ էության ոստիկանների բախմաններ չէ, այլ ոստիկանները, ինչպես շատ հաճախ եվրոպական երկրներում, ուղարկի այնտեղ մի նկար կա, շիթերը ինչպես են դնում, վահանները դնեն, վահանները կդնեն եւ կասեն մենք ժողովրդի հետ ենք, իշխանություններ ձեր հանցագործությունների, ձեր յուրացումների, համակարգային կոռուպցիայի, թալանի համար կերծված ընտրությունների համար մեզ մի անեք մեր քաղաքացիների դեմ։ Ես կարծում եմ այդ ժամանակը գալու։ Չնայած դուք պատկերացնում եք երկրորդ սասնածրերի գարուն, թե այս նույն սասնածրերի շարունակությունը։ Նոր փոփոխությունը, ինչպես եւ այս փոփոխությունը, սասնածրերը իրենց գործողությամբ խթանեցին process-ը։ Սասնածրերը իրենք անմիջապես իշխանապետություն իրենց գործողությամբ
ընդհանրությամբ չէին անում հակառակ որևէ պետական շենք կգրավել եւ ոչ թե ՊՊԾ գունդը եւ ըստ էության նաեւ ոստիկաններին ազատ արձակելով իրենք պատան չէին դառնա բայց իրենք թարված իրենց վրա վերցրեցին նաեւ ճիշտ տալու համար որ իրենք իսկապես ապստամներ են զինված ապստամներ են եւ իրենք ՊՊԾ գնդում լինելով ընդհանրը խթանեցին այն պրոցեսը որը կար եւ ըստ էության վարուժաններն էր չէ ասում ասում է ժողովուրդ հավաքվեք այսինքն խնդիրը դա էր որ հասարակական ակտիվության միջոցով փոխվում եւ հենց սա այն հասարակական ակտիվությունն է որը բոլորս պատկերացնում ենք եւ սա ավելի մեծացող հասարակական ակտիվություն էր դինելու դա մար իշխանությունները ապօրինի ձևով կասեցեցին հետագայում ես եւս նորից նույն հույսը լուծում եմ որ այսպիսի քաղաքացիական խաղաղ աննազանդության միջոցով է փոփոխությունը դինելու որովհետեւ ցանկացած պարագայում ես այն համոզումն ունեմ որ հասարակական պահանջի եւ հասարակական պայքարի շնորհիվ եկած իշխանությունը այսպես թե այնպես ինքը ծառայելու է հասարակությանը եւ որ ամենակարևորն է մենք ունենալու ենք իշխանափոխության ինստիտուտ Հայաստանում Հայաստանում իշխանությունը օրինական ընտրություններով գալու ինստիտուտ մենք ունեցել ենք ճիշտ է դանից հետո անընդհատ կերծվեց նկատի ունեմ 91 թվականին օրինական էր 95 թվականին արդեն կերծվեց բայց ունեցել ենք գոնե մեկ դեպք ունեցել ենք իշխանափոխության դեպք գոնե մեկ դեպք մենք չենք ունեցել Երբևիցե չի եղել որ ընդդիմությունը գա իշխանության։ Ես հույս ունեմ որ հասարակության ակտիվ մասնակցությամբ ընդդիմությունը կգա իշխանության եւ ոչ թե ընդդիմությունը կստանձնի իր իշխանությունը, այլ հասարակությունը կստանձնի իր իշխանություն ձևավորելու քվեի պարտականությունը եւ իրավունքը։ Եվ դրանից հետո մենք արդեն կունենանք իշխանության հերացման նաեւ ինստիտուտ նորից հասարակության միջոցով որը բնականաբար հենց արմատական ռեֆորմներ անելու առաջիկ կարգն է լինելու